Մոսկվայում անցած շաբաթ հայերի եւ ադրբեջանցիների միջև տեղի ունեցած բախումներից հետո գրքերը չեն հանդարտվում։ Պայքարը տեղափոխվել է իրավական հարթություն։ Այս օրերին ստացվել է ռուսաստանաբնակ հայ փաստաբանների եւ իրավաբանների օպերատիվ շտաբ, ովքեր ձեռնամխեղել Մոսկվայի տարբեր վարչական շրջաններում հայերի եւ ադրբեջանցիների միջև բախումների հետևանքով ձերբակալված մեր հայրենակիցներին առաջադրված, ինչպես ասում են իրենք, փաստաբանները չհիմնավորված մեղադրանքների դեմ պաշտպանությանը։ По всей Москве ведь идут задержания. Ձերբակալությունները գնում են ողջ Մոսկվայով։ Օրը 500 հաղորդագրություն է գալիս օպերատիվ շտաբից։ Ասեն, որ մեր տղաների մի մասին առաջադրվել է կարգապահական, մի մասին քրեական, իսկ մյուս մասին էլ մանր խուլիգանության մեղադրանք։ Հիմա շատերին բաց են թողել, սակայն Լյուբերցիում ամեն ինչ շատ լուրջ է։ Փուլիսի 24-ին միտումնավոր ձևով ազգամիչյան ապելություն հրահարելու մեղադրանքով Ռուսաստանի իրավապահ վարվիների կողմից ձերբակալվել են մեր Մոսկվայի Լյուբերցի քաղաքի հայկական համայնքի խաղաղ ավտոերթի մասնակիցները 11 հայ։ Ըստ Լյուբերցի համայնքի ղեկավարի, հայերին առաջադրված մեղադրանքն անհիմն է։ Հայկական դրոշներով խաղաղ ավտոերթի դուրս եկած մեր հայրենակիցների կողմից որևէ ազգայնական կամ հակաօրինական դրսևորում չի արձանագրվել։ Ոչ մի նախնական միտում չի եղել, ոչ մի մոտիվ գոյություն չունի, պարզապես Լյուբերցի քաղաքի մայրային շուկայի մոտ, որտեղ որ շարասյունը կանգնում է խցանման պատճառով եւ դիմացի Մայթի սրճարանից, որը կոչվում է Լյուբերեցկի դվորիկ, մեր տղերքի հասեին ադրբեջաներեն լեզվով հայհույանքներ են լսվում։ Դե տղերքը հասկանում են ադրբեջաներեն հայհույանքը, հայհույանքը կոնկրետ ուղղված է եղել մեր պետական սիմվոլներից մեկին՝ դրոշին։ Ուստի եւ բռնկվելով էմոցիոնալ երիտասարդները կանգնել են այդ խցանման մեջ, աղբարգը խփել են, ջարդել են ապակիները, ոչ ոք չի դուժել, ընդամենը մի ապակի է դուժել, ու իրենք շարունակել են իրենց երթը։ Ադրբեջանցիներին պատկանող սրճարանի կոտրված ապակին որակվել է որպես ազգային ապելության դրսևորում մեր հայրենակիցների կողմից, եւ նույն օրվա երեկոյան իրավապահ մարմինները, ինչպես նշում են փաստաբանները, շատ կոշտ ձևով սկսել են ձերբակալություններ իրականացնել։ Բերման է ենթարկվել 11 հայ, որից 7-ը հայ փաստաբանների միջամտությունից հետո ազատ են արձակվել, իսկ մնացածին առաջադրվել է բավականին ծանր մեղադրանք՝ Ռուսաստանի քրեական օրենսդրության 213-րդ հոդվածի 2-րդ մասով, ազգային հողի վրա նախապես պլանավորված խմբակային հարձակում, որը ենթադրում է 7 տարվա ազատազրկում։ Դատախազությունը միջնորդությամբ դիմել է դատարան խափանման միջոց ընդունելու ձերբակալությունը։ Հայ փաստաբանները ռուս իրավապահների գործողությունները որևէ կերպ չեն որակավորում, առայժմ միայն արձանագրում են ակնառու փաստերը։ Մեր փաստաբանական տեսակետին չի համապատասխանում առաջադրված մեղադրանքը։ Ինչ խմբակային կանխամտածված հարձակման մասին է խոսքը, ով ում հետ է պայմանավորվել, մարդիկ ընդամենը խաղա ավտոերթ են արել։ Այո, ինչ որ մեկն էլ ապակի է կոտրել, ստացվել է խառը իրավիճակ, ու ինչ որ մեկը վերցնելով աղբամանը կոտրել է ապակին։ Գործում անգամ նշված չի, թե ով է կոտրել ապակին՝ Պետրովը, Շամիրովը, թե Հովանիսյանը։ Նորից հիշեցնում եմ, որ այստեղ չկա քրեորեն պատժելի հանցագործություն, կա նյութական վնաս, այո, որը գնահատել են 10,000 ռուբլի, որը նույնպես անհասկանալի է, ով է տեսել, որ ապակին գնահատեն 10,000, սա ուրճացված գործ է։ Փաստաբաներին հաջողվել է 72 ժամով հետաձգել տվյալ միջնորդություն, ավելին այսօր նաև տեղեկություն ստացվեց, որ ազատ են արձակվել ևս 4 ձերբակալվածներ։ Այս պահի դրությամբ անազատության մեջ մնացել է 1 հայ քաղաքացի։ Փաստաբանները համոզված են, որ հատկապես Լյուբերցի հայերի ձերբակալության գործում ավելի շատ սադրանք կա, քան իրական հանցանք, իսկ գործով հանդես եկած վկաներին էլ համարում են շատ կասկածելի։ Վկա ինչ որ խոհարար Գասանով թե Գուսեյնով, ու ես չտեսա նրա անձը հաստատող որևէ տվյալ։ Ինչ որ թուրքական լրտես է, որը սև ծովով եկել հասել է Մոսկվա ու անօրինական ձևով խոհարար է աշխատում։ Ինչ վկա, երևի արդեն անհայտացել է, ինչպես նախորդ տարվա ձյունը։ Կամ ինչ որ մի ադրբեջանցիկին Մամեդով Զուլխիա է, թե ինչ, ով որպես սրճարանի տեր է վկայություն տվել։ Էլի անօրինական աշխատող է ու որևէ փաստաթուղթ չունի, որը հաստատում է նրա սրճարանի տեր լինելու մասին։ Ինչ որ կողքից անկապ մարդ եւ անհասկանալի է անգամ, թե ինչ կապ ունի սրճարանի հետ, այնպես որ այս ամենը շատ կասկածելի է ու մենք պիտի զբաղվենք։
Վերջին օրերի իրադարձությունների եւ դրանց հետ վանկով ձերբակալված հայերի պաշտպանությամբ զբաղվող 125 հոգուց կազմված փաստաբանների եւ իրավաբանների խումբը համապատասխան հայտարարություններով դիմել է ազգությունների գործող դաշնային գործակալության, տարածաշրջանային անվտանգության, առևտրային եւ այլ գերատեսչություններին ու կառույցներին։ Հայկական ծիրանի ու պահածոների դեմ Ռուսաստանում ադրբեջանցիների սանձազերծած կռվի դեմ համախումբ դուրս են եկել նաեւ հայկական համարյա բոլոր հասարակական կազմակերպությունները։ Եթե հանկարծ լինի այնպես, որ հետագայում մենք հանդիպենք նմանատիպ դրսևորումների, ազգայնական մեր դեմ սադրանքների եւ այլն, մենք կգործենք ավելի միակամ, ավելի համախմբված եւ հստակ կարող մի բան նաեւ արձանագրել, որ այս վիճակը ցավոք դեկուրս այս դրսևորումներով մեզ բերեց համոզման մինո դրաստիճան, մեզ տվեց իրար կողքի լինելու իրար սատարելու եւ օտար հողմանկան մեր հայրենակիցների իրավունքները պաշտպանելու եւ բնականոն գործելու եւ ապրելու այդ մեծագույն պատմությունը։ Սուսան Հովանեսյան, Դավիթ Մուսինյան, Արման Մսարյան, Մոսկվա, Երկիրն այսօր։